Իսրայելի ռազմաօդային ուժերը գիշերը հարվածներ են հասցրել Թեհրանի միջուկային հետազոտական կենտրոնին եւ տասնյակ ռազմական օբյեկտների, հաղորդել է Իսրայելի պաշտպանության բանակը։ Զինվորականների տվյալներով այս հարձակմանը մասնակցել է ավելի քան 60 կործանիչ, արձակվել է 120 զինամթերք։ Թիրախների թվում էին հրթիռային բաղադրիչներ արտադրող ռազմաարդյունաբերական օբյեկտներ եւ հրթիռային շարժիչների ձուլման համար օգտագործվող հումք արտադրող օբյեկտներ, ասվում է հայտարարության մեջ։ Հարվածներն ուղղված են եղել նաեւ պաշտպանական նորարարությունների եւ հետազոտությունների միջուկային կազմակերպության կենտրոնակայանին։ Կազմակերպությունը Իրանի կառավարության համար առաջատար տեխնոլոգիաներ եւ զինամթերք է մշակում։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է Իրանից դեպի իսրայելական տարածք հրթիռային հարձակման մասին։ Իսրայելի մի շարք շրջաններում որոշ ժամանակ առաջ ակտիվացել են ծանուցումները, երբ արձանագրվել են Իրանից արձակված հրթիռներ ուղղված դեպի Իսրայել, պետությունն ասված է հայտարարության մեջ։ Բանակային մամուլի ծառայությունը հայտնել է, որ բնակչությանը կոչ են արել պատասպարվել ապահով վայրերում եւ այնտեղ մնալ մինչ հետագա ծանուցումները։ Իսրայելական Իսրայել հայում թերթի տվյալներով հրթիռներն ընկնելու հետևանքով Բերշևա քաղաքում հրդեհվել է մի քանի մեքենա, վնասվել են բնակելի տներ։ Հաղորդվում է, որ իրանական հրթիռներն ընկել են Microsoft-ի գրասենյակի մոտ։ Իրանը հարվածներ է հասցրել Հայֆայում եւ Թել Ավիվում գտնվող ռազմական նշանակության թիրախներին։ Գեներալ Մաջեդ Խադեմին նշանակվել է Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետախուզության նոր ղեկավար, փոխարինելով Մոհամմադ Քազեմիին, որը զոհվել էր Իսրայելի հարվածի հետևանքով։ Այս մասին հայտնել է իրանական Ֆարս լրատվական գործակալությունը։ Հունիսի 15-ին Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել էր, որ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետախուզական ծառայության ղեկավարը զոհվել է Իսրայելի հարձակման հետևանքով։ Ավելի ուշ Իրանի իշխանությունները հաստատել էին Քազեմիի եւ նրա գործընկերների մահը, նրանք նաեւ Իրանի հետախուզության բարձրաստիճան սպաներ էին։ Ինչպես նշում է Ֆարսը, Մաջեդ Խադեմիի նշանակումը հաստատվել է հրամանատար Մոհամմադ Պակպուրիի կողմից։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն Իսրայելին աջակցելու կասկածանքով իրանական Լուրեստան գավառում ձերբակալել է 16 անձի, հաղորդում է Թասնիմ գործակալությունը։ Ըստ հաղորդագրության ձերբակալված անձինք իրենց գործողություններով համացանցում խուճապ էին տարածում եւ փորձում էին թուլացնել իրանցի ժողովրդի միասնականությունը։ Գործակալությունը նշում է, որ համացանցում ցանկացած գործողություն, որը միտված է Իսրայելի նպատակների իրագործմանը, նաեւ կեղծ լուրերի ու տեղեկությունների տարածումը կարժանանա երկրի իրավապահ մարմինների ուշադրությանը։ Իրանի դեմ Իսրայելի ձեռնարկած գործողության նպատակն այդ երկրի կառավարության տապալումը չէ, սակայն կարող է հանգեցնել դրան, հայտարարել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն։ Գլխավոր նպատակը Իրանի միջուկային սպառնալիքի վերացումն է, երկրորդը անհրաժեշտ է վերացնել Թեհրանի բալիստիկ հրթիռների սպառնալիքը։ Միաժամանակ ակնհայտ է, որ իրանական ռեժիմն անկայուն կլինի։ Դա Իրանի իշխանության տապալման նպատակ չէ, բայց դա կարող է դառնալ հետևանք, նշել է Իսրայելի վարչապետը, հավելելով, որ դա Իրանի ժողովրդի գործն է։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի զինվորականները մի քանի օր առաջ կանխել են Իսրայելի կողմից Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչիի դեմ մահափորձ, այս մասին հայտնել է նախարարի խորհրդականը։ Այո, նման սպառնալիք անշուշտ գոյություն ուներ եւ կա, սակայն Աբբաս Արաղչին իրեն ավելի շատ հայրենիքի զինվոր է համարում, քան դիվանագիտական ծառայության ղեկավար։ Եթե Իրանի հեղափոխության պահապանների կորպուսի կողմից ձեռնարկված անվտանգության միջոցառումները չլինեին, գուցե մի քանի օր առաջ Թեհրանում նրա դեմ մահափորձ իրականացվեր, որը Փառք Աստծո կանխվեց, գրել է Ռանջբարանը։ Դոնալդ Թրամփն առաջիկա 2 շաբաթվա ընթացքում որոշում կկայացնի արդյոք ԱՄՆ-ն հարված կհասցնի Իրանին, թե ոչ, հայտնել է Սպիտակ տան մամուլի քարտուղարը։ ԱՄՆ նախագահը նման հայտարարություն է արել հիմնվելով Իրանի շուրջ տեղի ունեցողի վրա, պատասխանելով հարցին, արդյոք ԱՄՆ-ն անմիջականորեն ներգրավված կլինի դրանում։ Սպիտակ տնից հայտարարել են նաև, որ Միացյալ Նահանգները շարունակում է շփումներն Իրանի հետ, բայց Ուիթքոֆի հանդիպումն իրանցի գործընկերների հետ նախատեսված չէ։ ԱՄՆ-ն պնդում է, որ Իրանի հետ հնարավոր գործարքը ենթադրի վերջինիս համար ուրանի հարստացման արգելք, հայտնել են Սպիտակ տնից։